Ազատագրել երկիրը դեռ։ Թուրքական վտանգը կախված է մեզ վրա։ Մեր երև դուք ընդդիմություն հաղթել եք, լեգիտիմությունը տվել է, հայ ժողովուրդը ձեզ տվել է։ Դուք այս սա, որ ձեր ձայները հաշվում է, նա ծառայում է թուրքական գործակալին։ Դուք լեգիտիմություն ունեք ամբողջ Սփյուռքից, ամբողջ հայությունից։ Դուք ով եք, կներեք, ՔՊ-ի աջակիցն եք։ Ես ընդամենը հայ եմ։ Ինչ ՔՊ, թուրքական գործակալի հարց տալուց առաջ մի հատ մտածեք, լսեք ինչ եմ խոսում։ Դուք հասկանում եք ինչ հարց Ով եք եք դուք։ տալիս։ Ես ասում եմ, Հայ եմ։ Հայ եմ եւ ասում եմ թույլ տվեք։ Բարգավաճ Հայաստան։ Աջակից եք։ Ես ընդդիմությանն եմ խոսքը հոգնում։ Ճիշտ է ասում, Ես այո։ ասում եմ դուք լեգիտիմ եք, իսկ ՔՊ-ն լեգիտիմ չի։ Հաղթել է հայը։ Սա հայ եւ թուրքի միջև պայքար էր։ Կարող էր եւ չլինել այդ կեղծ ընտրությունները, դուք արդեն միտինգների։ Դուք ով եք։ Ես հայ եմ, թույլ տվեք իմ վրա մի կենտրոնացեք, կենտրոնացեք Դուք եք գոռգոռում, մենք Ես ամբողջ հայության, բոլոր հայերի անունից ձեզ ասում եմ, հայությունը լեգիտիմություն ա տվել ընդդիմությանը, ամենաբարձր դրոշներով եկել եք, հայկական արժեքներ պաշտպանելու, դուք եք լեգիտիմը, ով որ տվել է ամենայն հայոց վեհափառ հայրապետը իր օրհնությունը, այդտեղից Սասունցի Դավիթներ են դուրս եկել, հասկացեք։ Սիրելի հայրենակիցներ, մեր հայրենակցի վրդովմունքը, ցասումը լրիվ հասկանում ենք։